ժողովուրդ ջան, սիրտս յասաման ա ուտում։ Ուզում եմ յասաման ուտեմ։ Լուրջ։ Ինձ յասաման նվիրեք, ես պետք է ուտեմ։ С поддержку этой учительницы։ Յանեմ ինչ ասում ա, յասաման ա կերել։ Ես էլ եմ ուզում, սիրտս յասաման ա։ Ուտելու եմ։ Ու միջարկից ձեզ ասեմ, ինձ խորհուրդ են տվել, որ կլուբնիկայի այդ պոչը չէ, բայց լիստիկները օգտակար են։ Դրանից ես ուտում եմ։ Լուրջ, կլուբնիկա ուտելուց այդ լիստիկներն էլ հետ եմ ուտում։ Ու եթե յասամանն էլ ա полезный, էդ էլ եմ ուտելու։ Մեկդ ինձ նվիրեք յասաման, ռուսերեն սիրեն։ Ես ուտելու եմ յասամանը։ Ու դասից էլ փախել ենք, ու մենք ունենք դասատուներ, շատ լավ դասատուներ, շատ ում հետ մոտիկ էինք, որ երբեմն ուզում ենք փախնենք դասից, թողում ենք։ Այ հենց այդտենց ասում էին, փախեք, ոչ մեկ չի իմանա, փախել ենք, ոչ մեկ չի իմացել։ Ու երբեք չեմ պատկերացրել, որ երեխեն կարող է դրա մասին բամբասի որպես վատը։ Լավ էլ ուրախացել եք, չէ՞, երեխեք ջան, որ դասից փախել էիք, որ ձեզ թույլ են տվել, հետո ինչ, մեզ էլ են թույլ տվել։ Ու դա դեռ սովետի ժամանակ, դաժե սովետի ժամանակ մեզ թույլ են տվել փախնեինք։ Շատ լավ դասատուներ, շատ մի անգամ, երկու անգամ, երբեմն, բայց ոչ թե իհարկե մենք հետո կանգնել ենք աշխարհին պատմել ենք։ Ես էլ եմ դասավանդել ու իմ մոտ տենց դեպք չի եղել, բայց պատկերացնում եմ հանկարծ ես էլ անեի ու պետք է տենց բամբասեիք, չէ, իմ երեխեքը շատ լավն էին, իմ երեխեքը չէին բամբասի։ Ես դասին պարել եմ, ժողովուրդ, ես անգլերենի դասին թողել եմ դասս, վեր եմ կացել, պարել եմ։ Դասատու լինելով, մուզիկա էր շատ հիանալի, չդիմացա, թողեցի գրքերը, ամեն ինչ ու սկսեցի պարել։ Ու երեխեքը հիացած ինձ էին նայում։ Ու լիքը լավ բաներ են ասել իմ մասին միշտ։ Ու հիմա պատկերացնում եմ, փաստորեն, կարող է դրա համար ինձ գործից հանեին, հակառակը, наоборот։ Հետո ինչ, պարել ենք, կարամ յասաման ուտեմ, հանգիստ կարամ ուտեմ։ Եթե օգտակար է, հələ ես ձեզ սովորացնում եմ։ Կերեք կլուբնիկայի այդ լիստիկները, որտեղ ինքը полезный է։ Բա։ Ու յասաման էլ ես ուտելու եմ։ Ամոթ երեխեքի, որ չնչին բանը։